Շատ հարցերի հետ համամիտ էի, այնպես չի, որ մնացածի հետ համամիտ չէ, ուղղակի կուզեմ արձագանքել, դուք հարցնում եք ստեփանակերտցիները փախել էին, ես շատ զգուշավոր եմ նման արտահայտություններում, որովհետև այսօր ցավոք սրտի դա շահարկվում է, այնպես ինչպես ինչպես ձեռք է տալիս, ինչու եմ անդրադառնում, որովհետև բոլորս այն մարդիկ համենայն դեպս, ովքեր 44 օր չեն լքել Արցախը, կոնկրետ ես Ստեփանակերտում եմ մեծ մասը եղել այդ 44 օրերի, հստակ ձեզ ասեմ, ովքեր էին փախնողները, փախնողների իշխանության նեղ շրջանակներն էին, որևէ հասարակ քաղաքացի բնակիչ Ստեփանակերտից չփախավ, չի եղել այդպիսի դեպք, եւ երբ որ նոեմբերի 7-ին հայտնի այդ փախուստի օրը, դուք կանգնեիք վերածննդի հրապարակում և տեսնեիք, կտեսնեիք, թե կառավարության և նախագահական շենքերից քանի հազար տղամարդ դուրս եկավ. Դրանք այն մարդիկ էին, ովքեր թաքնված էին, մնացածը պատերազմում էին, այնպես որ երբ որ ասում ենք ստեփանակերտցին կամ արցախցին փախավ, պիտի շատ հստակեցնել, ովքեր էին կոնկրետ փախնողները, որովհետև այդ ֆոնի վրա Արցախի հանրապետության նախագահը հայտարարում էր, որ ինքը այստեղից այնտեղից 3-4 հոգի գտնում, ուղարկում է, որ Շուշին փրկեն, ինչը իհարկե իրականություն չէ, բոլորս գիտեինք, այնտեղ ապրողները շատ լավ գիտեին։ Դրա համար ուղղակի կխնդրեմ այս հարցերում մի քիչ երևի թե ավելի զգուշավոր արտահայտվել, որովհետև հետո ցավոք սրտի հենց նույն մարդիկ, ովքեր կազմակերպել են այդ խուճապն ու փախուստ, այդ հանձնումը, հետո կոնկրետ ուղում են և օգտագործում սլակները, ուղում են և օգտագործում իրականում պայքարողների դեմ, իսկ աշխարազորին վերաբերվողն էլ ասեմ, խոսքը նրա մասին էր, մասնավորապես Քաշաթաղի շրջանում ավելի շատ մարդ էր գումար ստացել աշխարազորի, քան կար ընդհանրապես Քաշաթաղում բնակվող, և երբ ես այդ հարցը բարձացրեցի, ինչու այն մարդիկ, ովքեր իրականում զենքը ձեռքին պայքարել են, չնայած որ հայրենիքի համար, պայքարելու համար գումար չպտի տրվի, հենց սկզբից դա պետք էր ֆիքսել, բայց լավ, որոշել էին, տալիս էին, ինչու չէին տվել իրականում զենքը բռնողին, բայց տվել էին օրինակ մի կնոջ, ով մուրաբա էր տարել, չգիտեմ, հարևանին տվել այդ օրերին, ուղղակի պարզվեց, որ վարչակազմի ղեկավարի, այսպես էլի խնամի ծանոթ բարեկամ տարբերակով, վատնել էին այդ գումարները և այլևս գումար չլինելու պատճառով դադարեցրել էին այդ գործընթացը և չէին տվել այն մարդկանց, ովքեր իրականում էին պայքարել։